Օպերայի աշխատանքների արդյունավետությունը թերևս կշահի, եթե բոլոր հաստիկները լինեն տարանջատված։ Մեր կողմից հնչեցվել է այդ տեսակետը, որ տնօրենը լինի առանձին հաստիկ զբաղեցնի, գեղարվեստական ղեկավարը առանձին հաստիկ զբաղեցնի։ Խոսել ենք նաև դիրիժորի հաստիկի անհրաժեշտության մասին, գլխավոր դիրիժորի, այո։ Սպասում ենք պարոն Օրբելյանի արձագանքին, այսպես ասեմ, որովհետև այս հարցերի քննարկումը տեղի ունեցել նրա արձակուրդ գնալուց առաջ, և մենք պայմանավորվել ենք դրանց անդրադառնալ նրա վերադարձից հետո։ Անձամբ իմ կարծիքն այն է, որ այդ հաստիկները, եթե լինեն առանձին, ապա օպերայի արդյունավետ աշխատանքը շատ ավելի զգալի կլինի։ Եվ շատ դեպքերում տնօրենի և գեղարվեստական ղեկավարի հաստիկները միմյանց հետ պետք է նույնիսկ կոնֆլիկտի մեջ մտնեն, այդ երկու պաշտոնները, և հենց այդ կոնֆլիկտի արդյունքում է, որ տեղի ունենում լինում է արդյունավետ աշխատանք։